Բարև ձեզ հայրենակիցներ, եթերում Փափուկ հաղորդաշարն է։ Եվ այսօր իմ հյուրն է արվեստագետ, արձակագիր, Արցախյան երրորդ պատերազմի մասնակից Լյուսի Լյուսովսկայան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ Լյուսի ջան, շնորհակալ եմ, որ իմ հրավերը ընդունեցիք։ Ես եմ շնորհակալ։ Եվ սկսելու ենք ծանր զրույց, անշուշտ։ Մենք վերջի անգամ հանդիպել ենք 21 թվականի ապրիլին, Եվ այդ օրերից հետո մեր երկիրը բազում փորձանքների առաջ կանգնեց մայիսին, այնուհետև այս տարի սեպտեմբերին, եւ սեպտեմբերին մենք ականատես եղանք նաեւ շատ այսպես դաժան ցեղասպանական գործողություններ մեր հայուհիների նկատմամբ, այն հայուհիների, որոնք զինվորական էին, զինվորագրվել էին երկրի պաշտպանության գործին։ Ես ուզում եմ հասկանալ ձեր արձագանքը, ձեր վերաբերմունքը, ձեր գնահատականը։ Մենք դասեր չենք քաղում ոչ մի բանից։ Ընդհանրապես այս երկու տարին, որ անցավ, պետք է նոնստոպ աշխատանքներ տարվեր ամրացնելու երկիրը, բանակը, բանակը առաջի հերթին, ոչ մի բան չարվեց, պրիորիտետներում փառատոններն էին, տոլմայի գինու, խորովածի և այլ, ու միտեղ ես կարդացել եմ Նեմեսիսի անդամներից մեկը գրել էր, որ հայերը շատ տարօրինակ ազգ են դարձվում, իմանալով, որ արդեն շատ թեժ լինելու, իրենք իրանց վերջի գումարները կծախսեն պարշի ինչի վրա, այսինքն նոր տուն կսարքեն, բայց մի հատ իրանց համար ապաստարան չեն սարքի, ու մենք ականատես եղանք դրան, ինչ վերաբերվում է մեր այդ զինվորական կանանց, իրենցից մեկը ինձ ընկեր էր, ես անցել պատերազմին մենք իրար հետ էինք, մեզ տարբեր տեղեր ուղարկեցին, ես համարում եմ, որ ինքը չէր կարողանա ոչ մի կերպ, ինքը չէր կարողանա պատանդ ընկնել հենց այդպես, մենք էլի նորից լիքը բան չգիտենք։ Ես համոզված եմ դրա մեջ, ճանաչելով այդ կնոջը, 91 թվից սնայպերկին, որ եղել է մայր ընդեղ ահագին զինվորներին, ու ես տեսել եմ, թե ինչ հարգան կամ ինչքան զգոն ան եղել, ինչքան հավաքված ան եղել, նա նույնիսկ իմ տան մեջ մի քանի անգամ մնացել ենք, անել ցերքայում չէր լսվում, ոնց ա ենք անգնում պատանդ, մենք չենք իմացել 91 թվի պատերազմին նման դեպք, չենք իմացել, չէ, չնայած կաներք շատ կային զինվորական այն ժամանակ, ես հիշում եմ, ես ինստիտուտում այդ ժամանակ սովորում, գալիս էին, ասում էին դաբրավոլցե կամավորական, մենք տենց դեպքեր չենք ունեցել, ոնց եղավ, որ սենց եղավ, հատակա մտածելու ահագին թեմաներ։ Այո, ինչու այդ կինը։ Մենակ ինքը հետը ոչ մեկ, ոնց ինչ պայմաններում լրացնում են, չէ, բան չեն ասում, այդպես է։ Էլի մենք ունենք մտածելու ահագին բաներ, ահագին շատ, ցավալի է իհարկե, բայց պարզա, որ այս ակը դավաճանական, որը շրջում է, դա չի կանգարել, որովհետև կան չավարտված գործեր լիֆտի դիպլոմատիայի հետևանքներով, որ պետք է հասցնի ավարտին, դա չգիտեմ, պետք չի, ես իմ ինձ շատ խելք ունենալ, որ այդքան բանը հասկանաս, այնքան դա բացահայտ երևում է, եթե գոնե մի քիչ դու տեղեկացված ես այս մի քանի տարվա մեր հայերիս իրողությունից, արդեն պետք չի, ես չգիտեմ ինչ խելքի տեր մարդ լինես, որ այդքան բանը հասկանաս, մարդիկ ինչ-որ մինչև վերջի պահը իրանց իլյուզիաներ, համ ինչ լավ կլինի, ռուսը չի թողնի, ես չի լինի, զագրանիցը նան պամոժտ, հա, ոչ, հերթական իլյուզիա ու դասեր չենք կաղում, Արևմտյան Հայաստանը 100 տարի առաջա, 1.5 միլիոն, իմա էլ իրեք ինչ ա եղել, նրանք մենք շոշափել ենք այդ հարցը, թուրան են իրականացում և դա հստակ, մենք ինչով ենք զբաղված, չգիտեմ, մենք դեռ փամփուշտ ենք հաշվում դավաճանների համար, մենք առևտրի կենտրոններ ենք բացում, դրա փալաս ուտելիք, ինչպես կարելի է, դու գիտես, որ քո մոտ այսպեսի բան ա եղել, դուք արդեն տագնապ եք հայտարարում, արդեն սովորացում եք մարդկանց, որ սովորեք օդը որ տան, որ իմանաք ձեզ ոնց պահեք, ուր գնան այդ մարդիկ, միացենց հարց, դե մակերեսորեն ասեցիք շենքերն ենք ամրացում, ուր ա,
Ceșen cam razele, imi ce, u papi Dimitru voci, mi-te voci, mi ban. Pații de rani, ce ați uzi ce ați, men cu neng, ați gai impat că era strea, vor rămâna chi, soveti rămâna, că zbagați le, ieri ori tehă, nahki, horta, ha? Moscova e Sankt Petersburg, e to ieri ori tehă, men ca inte, un neng Rubens, men cu neng șat lurș, ne ca inci arveți, vor pașpan ven, mi-ar ați gai nașeknina, da. Voci inci. Voci inci. Pașe, mi tari remonte în anum, ce gide este inch ne remont anum, mut gorțe la te anum, eli, în harțele marti că încă în anum, samar în bahenum, et așa tarnac te vie în bahenum, vor arte în azgain a rec matena, dar în azgain patkese, trebuie să-mi pașe ce hosvel, ha, ești ce știm, ești am lăsat lor, hosen inch an în arvesti mei gorțe. Inch an în șușin, mășa cu tain a rec nere pașpanelu hamar? Te șușin ce car mășa cu tain a rec, că te dăzgui în caracter, mestens, pațat rețin, este în semiș. Vor lui normal hard hai mod de amiat uriș țaba. Ce gândesc, absurda, iroc de absurda, băi, Jerevi imi atent jamanac, ne-a vor absurdi jamanac, ne-a da, e normal, am arunc, dar jete, uzmes, și eu mi-e ban, mi-e ban să zic, pe că am înțeles, mai că este un pars barerov, hosese ban, mit că heloc, imar barerov te hasțănesc, văd, pe dacă chici. Lucy, duc șește drețic de vaci anunțeamvăra. Montei Ținun ne-a revantat sot țanțerum pătătul. Montei Ținun de anunțeamvăra, încă hai tatali, Montei Bereați Hohele, Monsor Aret Șușii Hit, Arcadii Ivanici, care sunt ore, e caf, Șușii, ha? Ișumen, ce? Nu în banen, na. Este necatune Montei Tevavor Hosc, vor asume tas pampuștiți în davajani, hamar mecă tășnamul hamar. Tășnamul e mecnele. Duc, gătnum e vor cananțiți mecă, bolor de pierm, ce cavatum, e gătnum e vor entec, inci vor davajana ca nu tați. Ampaiman, ampaiman, ampaiman. Imana lovet că nu ce anzam. Na, patelează mă hișumec. Ies arten capitulația e tajanură. Մենք եկանք բոլորս, մեզ արդեն իսում զինաթափեցին, որ մենք զենքով չկարողանանք մտնենք Երևան, չէ՞։ Սուսանան մնաց մինչև դեկտեմբերի վերջ, ինձ գրում էր, մենք կապի մեջ ենք։ Եկավ մի օրով, թե երկու օրով, նոր տարվա օրերին ինչ որ ու գրեց ինձ, ասեցի կգաս, ասեց չի չեմ կարող, կնում եմ պոստեր երեխեք կսնդեմ, մենակ են, ու են վատ պոստերը գորից գապան, որ ով որտեղ պատայի մնում է, ոչ սպալնիկ ունեին, ոչ վրան ունեին, ոչ մա, բանա փոխվել, ոչ ինչ, հավաստիացում եմ ձեզ, համենայն դեպս իմ ընկերները, որոնք հիմա պոստերում են, ում հետ ես եղել եմ պատերազմի տեղը, ասում են դուս ոնց գիտես, ոնց կա այնպես էլ, այո, այսինքն ժառանգություն մնացած կանսերվի բանկեքը պոկել հանել են, տեղը ուրիշ բաներ չեն էլ կախել։ Ինչ կարելի է, չէ՞, բացարձակ մի հատ բան, ասենք այդ ապաստարանները սարքելու համար պետք են ձեռքեր, արմատուրաներ եւ բետոն, վերջ։ Ես իմի ծախս չի, չէ՞։ Բայց մենք ահռելի փողեր ենք ծախսում ինչ որ երրորդական էս պարագայում բաների վրա, բայց չենք մտածում ամենակայու այդ այնպես դաժան իլյուզիա մտածել, որ այս անգամ էլ մեր կողքով չի անցնի, ես այն ժամանակ եմ ասել, հիմա էլ եմ ասում, չի անցել մեր կողքով։ Լուսի, ես անձամբ եմ իմ թաղապետին Facebook-ով բազում անգամ նամակով դիմել։ Պարոն թաղապետ, խնդրում եմ հուշել, որ հասցեում է ապաստարանը, որտեղ ես պետք է թաքնվեմ իմ ընտանիքի հետ, մարդը կարդացել է, բայց չի գրել ոչինչ։ Բայց ի՞նչ գրի։ Գրի, որ գիտեք, մենք ոչ մի բան չենք արել։ Դուք չունեք ապաստարան, դուք չունեք, մնացեք։ Այսինքն ինձ զրկում է իրազերկված լինելու իմ իրավունքից։ Բայց ինքը զրկված չի երևի, չէ՞, իրավունքից։ Իհարկե։ Ինքը պարբերաբար էսպես ինքնա։ Իգուցե բոլորը լռում են դրա համար, ա դա այդպես։ Ես չեմ կարծում, որ բոլորը պարտավոր են խոսել։ Ես կարծում եմ, որ հասարակություն կա, չէ՞, ակտիվ մասը։ Ո՞ր այդ մասը։ Ես բալաստ։ Ո՞ր են մտավորականները, ես ուզում եմ իմանալ այդ մասի։ Ո՞ր են մեր մտավորականները, մենք չունենք մշակույթ, մենք չունենք գզնախարություն, որտեղ երևի մենք չունենք մշակույթ, մենք դեռ թազա ազգ ենք, էլի։ Ո՞ր է մեր մտավորական։ Ո՞ր են։ Չկան։ Լուսի, այնինչ որ Իլհամի զինվորները արեցին հայոց կանանց հետ, դա ինչ որ ազդանշան է, թե պարզապես պարզագույն ցեղասպանական արարք, որ մենք տեսել ենք Մարաղայում, Սումգայիթում, Բաքվում, Գանձակում, Շուշիում, տեսանք Հադրութում, հա՞, Լենային, Բաքվից փախած Լենային
բխատել էին, տանջամահ էին արել Շուշի։ Գազավություններ, չէ՞։ Այս պարագայում մի փոքր ինքը հայ զինվորին, կին զինվորին նմանատիպ, ուրեմն առարկը, այնուհետև դա տեսանյութով տարածվել է։ Բազմապատկված գազանություններ, միտումնավոր, որտեղ մարդուն կարելի է սպանել և մարդուն կարելի է տանջամահ անել, ու պատմությունը մեզ չկա ուրիշ ազգ, որ ասում են պյոս, ասում են Տուրեցկի պյոս, ու դա շունի նկատի չունեն։ Ինչ են տենց ասում, թո դե ուրիշ ազգը, լսել եք չէ, Տուրեցկի պյոս, դա միակ ազգնա, կտորի նասիլուտ, գրաբը ձակայվ, իրանց հետաքրքրության, իրանց հաճույքի համար, նրանք հաճույք են ստանում դրանից, տենց է։ Այդ ազգի այդպիսին, այդ ավշուտ… Ու դա ես չեմ ասում, դա ես գրականության մեջ, նույնիսկ հայտնի հանճարեղ նկարիչների մոտ մենք տեսնում ենք Բալգարիայում, ինչպես էին իրանք կանանց բռնաբարում վարում, որով հետև մի հատել եմ ասում մարդ կարելի է սպանել ու կարելի է մարդուն տանջամահ անել, ու հլը բուժել, հետո էլի տանջամահ անել, դա իրանց ոչի մեջ հարրև։ Ու ես դա նույնիսկ չեմ ուզում պատկերացնեմ, մենք ինչ հակատարվում, մեր երիտասարդները հայրեն ասել են պատերազմի մնացի, Եռաբուլը լրացված, պաշտպանության նախարարությունը հայցա տալիս, որ ով ուզում է սովորել տիրապետել զենքին 2000 տեղից, 1500-ից ավել կանայք են լրացում մնացածը տարեց տղամարդիկ, ինչ է ստացում, քաղաքում ահագին թուրք, հա, ինչ հետևություններ, ինչ պատկերազեր աչքերի դեմ հիմա, ես շատ վատ բաներ եմ տեսում, դե ինձ մեկ-մեկ ասում են, դու չափազանցնում ես, ասում եմ առաջի 100 տարի առաջ էլ էին տենց ասում, դու չափազանցնում ես, ինչ-որ մեկը երբիտը ասել է էլի, ու ոնց կարելի է, ինչպես կարելի, եթե դու ունես եղերնի թանգարան, ցեղասպանության ճիշտ կոչենք, հա, եղերնը դա աղետնա, ոնց կարելի է մատերի արանքով այդ ամեն ինչի վրա նայել։ Ու եթե ինչ-որ մեկը կարողանա ինձ դրան ինչ-որ խելքին մոտ բացատրություն տա, ես կասեմ լավ, բայց խիստ կասկածում եմ։ Լուսի, դուք ասում եք 2000 հոգուց 1500-ը հայ կանայք երիտասարդ, նաև շատ։ Այո։ Սա բնական ինչ-որ ընդվզում է, վերապրման ձգտում է, եկեք դուք շատ սիրում եք լինելով արվեստագետ նկարչուհի, ես տեսնում եմ, որ դուք անընդհատ ենթատեքստն եք նաև բացահայտում, հա, որը ինչ է նշանակում, տիեզերական ինչ նշանակություն ունի, ես ավելի քան վստահ եմ, որ հայուհին պատահական չէ, որ ոտքի է կանգնում։ Եվ ընդհանրապես ինչ դեր ուներ հայուհին, թեկուս 44 օրյա պատերազմի օրերին։ Այսպեսի մի հատ բան ասեմ, մի գուցե ժամանակն ա, եթե մայր Հայաստան, ակնարկը շատ ավելի քան թափանցիկ չի, միգուցե ժամանակն է իրոք, որովհետև նույն Վովան, որ պարապասում է, ասում է, բոլոր աղջիքները, դաշո բլոգերները, որ ես ձեզ ասեցի, ձեզ հարթիչները, ձեզ ամեն ինչը, որ եղունները կվնասվի, ասեցին, ոչ են, չենց հիմա, հիմիկվա մասին ախոսկա, ամեն տեղ կանայք, ես քաղաքում ահագին տեսել եմ, ճա հիսատ պուպուշ աղջիքներ, զինվորական վեշ մեշոքով, ամեն ինչով, պանեի բաներով, հասկանալ են, որ մարդիկ կուրսերի են այցելում, տղեք չեն տեսել համարյա։ Աղջիքներ շատ են տեսնել, ունեց մրութիքներ, սիրուն աղջիքներ, ոչ ինչ որ տես արտարոց, ինչ որ վատ դեպք ենի, որ նա ես չէ ասկանաս աղջիկա տղայա ինչ ամոնցա, չէ, աղջիքները հիմա ավելի ակտիվ են, շատ ավելի։ Բնական ընտրություն է գնում։ Կարող պատահի, բնական, կարող սթափվել եմ, վերջապես կարող հասկացել եմ, որ հերիքա էլ սլիշկը, այդ թումաչները, այդ որ երեխեն եկյա մարդա 30 տարեկան մազերը աչքերի տակից աճում երեխեն, դրա երեխեն որն է։ Մենք խոսել ենք դրա մասին, ես ասել եմ, ծնողներին եմ ասել, դուք էլ ձեր երեխայի կողքը դարձեք զինվոր, մենք շատ փոքր ազգ ենք ու մենք ահռելի քանակի թշնամիներ ունենք, մենք մեր հարցը շատ լուրջ է, մենք ու վրա ենք հույսը դրել, Իրան, Ֆրանսիա, հերիքավայ, ցույց տուր աշխարհին, որ դու սիրում ես քո երկիրը, ցույց տուր ես դա կդառնա տեսանելի, իսկ մենք ինչ ենք ցույց տալի, մենք ամեն շատ լավ ա, շատ լավ ա, կաֆեներում երեկոյան ասեղ գցելու տեղ չկա, տաքսիները տրաֆիկա, ազգը փող չունի, ով ա ասել, հա։ Լուսյա, դա ազգը չէ, դա ինչ-որ մի շերտ են ընդամենը։ Ես հասկանում եմ։ Վերջո ես Ամերիկայում մի շատ հանրահրչակ երգիչ հարսանիք էր անում և ես անձամբ չեմ տեսել այդ տեսանյութը, ինձ պատմածին ասացին, որ ընդեղ բառացիորեն մեքենաների բանալիներն էին նվեր շպրտում
Եվ միքին, որը մենք մեր Բաքում խաչքար ունենք մեր 44-օրյա պատերազմի զոհված Վազգենի հիշատակին, եւ այդ կինը, ով որ ինձ պատմում էր, ասում էր, ես անհարմար եմ զգում Վազգենի խաչքարի մոտ կանգնելուց, որ ինչպես կարելի է նման տեսանյութը տարածել համացանցում, լինես դու Գլենդելում, թե Լոսում, դու չպետք է մոռանաս, որ քո երկիրը, քո ժողովուրդը ինչ վիճակում է եւ ինչ տղաներ ենք մենք հանուն հայրենիքի զոհաբերել, ինչպես կարելի այդպես շռայլորեն ցակուցրիվ տալ գումարը, երբ որ քո զինվորը ավտոմատի պրեդախրանից էլ փչացած լինելու կարճավ։ Կամ մի վաշտի վրա մեծ դիպլավիզորը։ Այո։ Այդ ես ասում, ինչ որ ես եմ տեսել, ոչ թե ինչ որ, հա։ Ու տենց նման խնդրել միակին էի, մի պա գնանք պատերազմ, Գիշի գյուղում, որտեղ մենք ընկանք մարտունի 2-ով շրջապակման մեջ, դա հրաշք էր, որ մենք դուրս եկանք մեր համբարձումյան Արսենը Ֆեդյան, ինքը որ չլիներ, մենք 90 հոգով այնտեղ կմնայինք, մարդը առաջ անգամ կամազին նստեց տարավ, քանի անգամ ասֆալտը մեր հետևից էլ թռնում էր, բայց իսկ ու հա ինքը գնաց եկավ տարավ, բերեց ցաղի միջև հասցրած Գիշի, Գիշիում մանկապարտեզի տակի նկուղային հարկում բետոնից պատեր, վշո, այն պահեստի համար նախատեսված տարածքներ են երևի, մեզ ասեցին տեղավորվեք, բետոն, ցուրտ, նոյեմբերի սկիզբ, մի հատ սպանիկ բերեցին, տվեցին, ինչ կին արմատես վեցրա, ես էլ տարա մի հատ երեխա կարդ, տեսա Արուն ամիզում ջահել երեխայի տվեցի իրան, ինչ եք կարծում, ինչ կատարվեց, ինձ բոլորը ինչի տվեց իրան, քեզ տվեցին, քնե, ասում դուք, ինչ եք ասում ընդհանրապես դուք ինձ հիմա, ոնց ես ջահել երեխա, կյանքը առջևում ա, կամավորական երեխա, լավ տղեկ կնեք, ես բուշլատներն էլ կգցեք տակը, երևի պետք ա, որ գիտեք, առաջին պատերազմում 41 թվի ամեն ճոկատի վրա կար մի հատ Կատյա, Զինա, Լենկա, հա ինքը բուժքուր էր նաև, ինքը մի էակ էր, որ զգոն էր, տղամարդիկ զգոն էին իրանց պահում, երբ որ կակին, ոնց որ ինձ ասեց մեր կամանդիրը, ինչքան զինվոր դու ապրեցրեցի նրանով, որ դու չես նվնվում նրանով, որ դու այդքան տենց պինդ լինելով կանացիություն ունես քո մեջ, ճիշտ էր դա, մենք ինչ ունենք, ունենք երեխեք ֆելչերներ, որ սում կեքը գցեցին փախան, մեր այդ սում կեքան դա հավակելով, ախր հետ երեխեք են, որ ասում է, կյանք չէին տեսել, կամանդիրը ով է մի մարդ, որ ընդունում է հայրություն էս երեխաների վրա, ուղորդում ամեն մեկի համար ունի լավ բար, մեր կամանդիրները ովքեր են, պահմտոցի նախկին, ինչ գործ ունի։ Լուսյա, ես այդ թեմային ուզում եմ մի հատ կանգ առնենք, մեր սպայական կազմը պահմտոցի խաղում էր, որովհետև վախկոտ էր, վախկոտ էր, որովհետև անգրագետ էր, ռազմական գործից անտեղյակ էր, պատրաստություն անցած չէր եւ նա չգիտեր ինչ բան է պատերազմ, ինչպիսին է լինում պատերազմը, ինչպես պետք է իրեն պահի, ինչպես պետք է նա գործարքեր ընդեղանում, հավաստիացում եմ ձեզ, որովհետև նույն եղվարդը, որ այդ Բոթասները ուղարկել էր դրան ուժ դարմի, հետո Բանգլադեշում տոնավաճառը ամբողջ այդ Բոթասների մեջ կորած էր 20,000 դրամ, ու ես տեսել եմ այդ մարդկանց, որ մագազինները թափում են, Բոթասները դնում են, կտանենք, կվաճառենք, կամ ու վայնա, կամ ու մայթրադնա, այտենց ասացված կա, մենք նոր չենք կրվել պատերազմը, մենք նոր չենք կրվել, ցավալի բան եմ ասում, բայց 91 թվից այդ սա գնում, ու ես ժողովուրդը Ամերիկայի հանդիկների պես հուլունքների վրա երկիր փոխեց, մենք այդ ենք, այսինքն մեզ ներսից են ավելի, եթե դու զինվորից պանիր ես պահում, որ 10 կամանդիր են, կամանդիրին լավ ա պետքն, այլ կամանդիրն էլ մի կամանդիր ըլնի, ասեմ հա, դու զինվորից ուտելիք ես պահում, որ բոյա մտել, ու ես եմ էլի հանուն տալի, ասում եմ խև ես էլի, այդ մի հատ ախր, ես չէի պատկերացնում, ես այդտեղ հասկացա Մոնթեի այդ ասածը, որ դուք ցիտեցիք, իննը փամփուշը կողքիների համար մեկը թշնամու, մեզ մինչև այդ կարդացել էի, դա չէի հասկանում, ինչ ասում, հիմա ոչ միայն հասկացել եմ, լիովին համաձայն եմ, ու եթե ինձ իհարկեք ասեմ բալանս, բան 30% նա միշտ եղել հայրեն, ասել մենք չունենք հիմա այդ 30%-ը, մենք 30% հայ ունենք Երևանում հիմա, բոլորը պետք ա վերադառնան տուն, գան տուն, սա մեր
samertunna. Se poate. Întârziel, paterele mi-au comandat ierabalura, tracuma, și dimineața berum, aha urbanul a cătarum, arăci opoziția, ușa harsani care zăș care amena meți torticov, fata, tăi șor sărgani șenkici. În ce măsuri mi-a comandat? Banchi pochvel, voținț, ci pochvel. Ies ce împăzgăz, mi-a înșpet că nu, înșpet că nu, umvra în huise darel. Te համակերպվել են, ես չի գինեմ, ես չի գինեմ, այդ ինչ հակատարում։ Միսա դուք համակերպվել եք։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, ես համակերպվել եմ, իհարկե ոչ, իմ աղջիկը համակերպվել է։ Ես երբևից է ինտենից էլ չեմ գնա, ես մինչև վերջի պահը կմնամ այստեղ։ Ես հիմա ինչ էլ ասեմ, ես ինչ կանեմ, դա կարող ասում դուրս գա, որովհետև մինչև այդ սիտուացիայում չգտնվես, դու չես կարող, ինչ էլ հիմա ասենք, մենք դա էքստրիմալի սիտուացիա չի, կա աֆեկտի վիճակ, բայց ես հաստատ գիտեմ, որ ես մինչև իմ արյան վերջի կաթիլը ես կանգնելու եմ իմ տան համար, իմ տուն ասելով, ինը գտի չունեմ բնակարան, ես ինի դուք եք իմ տունը, ես ստուդիայի ժողովուրդն եմ տունը, իմ սիրած մարդիկ են իմ տունը, հայրենի, դայա, ոչ թե, ինը գարաժ, բնակարան, Լուսյա, դուք կանանց մեջ չեք տեսնում պոտենցիալ երկիրը վերականգնելու։ Ես մենակ իրենց մեջ էլ տեսնում եմ խոսքը մեր մեջ եթե։ Ես մտածում եմ, որ պետք է արդեն մեր կանանց խելամիտ կանայք ունենք, շատ լավ կանայք ունենք, կարելի է իրենց տան ճանապարհ այդ սեքսիզմով բավական է դարապել, տեսանք տղամարդկանց վձելի, ոնց որ ասում եմ, մի հատ մենք այն վիճակում ենք, որ փորձանք չի։ Բայց միգուցե տղամարդուն էլ կինն է դաստիարակել։ Միանշանակ, այսինքն կնոջ մեղքն էլ կա։ Այնքան հետաքրքրի ձեզ բան կասեմ, հիմա ես եթե ապացույցը հիմա չներկայացեմ, կասեք այս աղջիկը խելքը դրծրել է, ուրեմն մեր իմ համար առաջի տեղերով այդում Վարդգես Սուրենյանցի մասին է խոսքը, նկարիչը, որը պատկերել է Շեդևրանի, Շամիրյանը եւ Արա Գեղեցիկ, հա, կտավը։ Ինչ ենք մենք այնտեղ տեսնում։ Շամիրյանը նստած է, Արա Գեղեցիկը մահացած, համաձայն այդ պատմությանը, մենք գիտենք սեր, նվարդին ասիրել, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Շամիրյանին դեմքը մեծացնում ես, ինչ էմոցիա ասես, այդտեղ տեսնում ես, բացի վշտացած էմոցիայից։ Ասում ես, շտոտ այդտեղ այն չի։ Նայում ասենց ինքը նստած, նայում Արա Գեղեցիկին, ու մտածում ես, ինչ ես դու Գեղեցիկից, ոչ թե ես։ Ինչի Հելենան հույների մոտ գեղեցկուհի է։ Ու բոլոր ազգերի մոտ կանայք, իսկ մեր մոտ արա գեղեցիկ։ Ու այդ ինչ մի հատ նվարդ, որի մասին մենք բացի նայած ոչ նվարդ այլ ոչինչ չգիտենք։ Ինչը վկայում նրան ասել, որ ինքը չի եղել ցարս կվրոդը եւ այլ, ստիպեց արա գեղեցիկին, որ ինքը բոլոր պետական շահերին դեմ գնա, իրա անձնական շահը տանելով առաջ։ Դա է մտածում Շամիրյանը, այդտեղ նստած նայում է, ինքը դա դիրժավա պահում ու որպես ապացույց, որ չի ասեք, որ ես աղջիկը խելքը ծրծրել եմ, ես երկար տարիներ եմ մտածել դրա շուրջ, իմանալով, որ Վարդգես Սուրենյանցը տենց մի փոքր փաստ իր բիոգրաֆիայի մասին, եղել է շատ զիլ կարիկատուրիստ, շատ հետաքրքիր աշխարհահայացքների տեր մարդ, շատ կրթված, նա Շամիրյանի եւ Արա Գեղեցիկի արանքում այդ սյունի վրա նկարում է Գելգամեշին, видевший всё, Շումերը, հա, այո, հնարավոր չէ Շումեր տղամարդը դա համարի իր համար մեծ, ասես բան պազոր կնոջը մերժել։ Ու նա թեքվում ասած ոնց որ դեպի Շամիրյան։ Видевший всё, հիմա ты видела и это тоже. Նոր չի սկսվել։ Մեր կանայք, որ կան շատ լավերը, Շանթ ունի Կնիգինը Պավշե կրեպստի, որը բացեց դարպասները, բարսիկները, առած մորթեց իր ամուսնուն որդիներին, հա մենք շատ տարբեր տենց սիտուացիաներ գիտենք, բայց մի բանը հստակ է, որ դավաճանության հակումը ահավոր մեծ է մեզ մոտ, չգիտես ինչի է դա այդպես, քանի մենք պաշտում էինք Սիհյաներ, Կրակ, Օդ, Վահագն եւ այլ, մենք շատ հզոր էինք, ինչը մեզ թուլացրեց։ Իսկ հիմա տղամարդիկ, դու ես դիվանը ապարիքով ար ու պարիքի վրան ինչքան ուզում ես, այդ է քո տղամարդու ֆունկցիա։ Առաջ մեր ժամանակ, իմ երիտասարդ ժամանակ կինը ծանր բաներով գնում էր, միշտ կհայտնվեր մեկը, որ ձերքից կվերցներ, հիմա ճկրա։ Ո՞ր են մեր տղամարդիկ։ Ամենա լավ մասը տարան, դե գիտենք, ու ինչ։
վախն էլ մտնելա, մեջքն էլ ազգի կոտրված։ Լուսյա, ես ուզում եմ անդրադառնալ մեր էպոսին։ Դուք Գիլգամեշ հիշեցիք, ես հիշեմ Սասունցի Դավիթ, եւ այսօր ես մի փոքր նյութ եմ պատրաստել ձեզ համար։ Երբ որ Դավիթը գնաց Կոզբադնին զորքը տվել ջարդեց, Մսրա Մելիքը որոշեց վրեժ լուծել դրա համար, Դավիթը քնած էր, քերի Թորոսի կնիկ եկավ, Դավիթի կողքը սկսեց լացել, Դավիթը վեր թռավ, ասաց, որ Մսրա Մելիքն է գալիս, Դավիթը ոտքի կանգնեց եւ գնաց իր հորեղբոր մոտ, հորեղբայրը նրան ուղարկեց զինվելու։ Դավիթ գնաց գոմից կրուտ քուրակ մը առավ, թրերեն էլ ժանգոտ թուր մի առավ, ձին հեծավ քշեց գնաց։ Բայց տեսեք, ով է Դավիթի դեմը կանգ առնում, այդ վաղ արտատեր պարավը ելավ դեմ Դավթին, ասաց, Դավիթ որդի, ինչ տանես, ասաց, կերթան վեր Մսրա Մելիքին կռիվ, պարավ խնդաս Դավթի վերա ասաց, Դավիթ ծուր ես, որը դնցով կերթաս կռիվ, բապսոս չի, որ դու են հոր տղան ունես, Դավիթ արկավ ասաց, պարավ, հապա ինչով երթամ կռիվ, կուզես անթարոցից շիշից, ինչ որ ունես, հազիր արա, բերեն ոնցով երթամ կռիվ, պարավն ասեց, տեսեք ինչ ասում, Դավիթ, մեռնեմ քո արևուն, մի բարկանա, կերթաս քեզ բան ասեմ, նոր գնա, պարավ, դե շուտ ասա, տեսնեմ, պարավ ասաց, մագար, չկար քո հոր թուրն կեցակին, մագար չկար քո հոր քուրկիկ ջալալին, մագար չկար քուրկուն նալն պողպատի, մագար չկար քո հոր գյամն պողպատի, որ դնես քուրկիկ ջալալու բեռնին, մագար չկար քո հոր թամ քսադաֆի, զանգուներ իր վերան կախուկ են ոսկի, մագար չկար քո հոր գուտն իր գլխին, մագար չկար քո հոր կապեն գադիֆե, մագար չկար քո հոր Կամարնի մեջքին, մագար չկար քո հոր շալվարնի ոտին, մագար չկար քո հոր կոշիկնի ոտին, մագար չկար քո հոր խաչ պատերազմին վերիր աչ թևին։ Այսինքն արտատեր պարավը ոչ միայն նրան մղեց պատերազմի, այլ ասաց, թե ինչպես նա պետք է հակուկապ ունենա, եւ հակուկապը ցույց տվեց նրա հոր ունեցվածքը։ Այստեղ մի կարևոր ենթատեքստ դուք չեք տեսնում, էպոսը այսօր ինչ է մեզ հուշում։ Կանայք պետք է զարնեն իրենց որդիների դաստիարակչությունից սկսված, ասում մի ծախսի երեխայի վրա փող, ծախսի իրեն վրա ժամանակ, եւ դա հանճարեղ բարերա։ Եթե Երինույն վերադառնանք պատերազմ, կինը չի սովածում իր որդուն, որ տղա ջան, այս պատերազմը, սա շաքարակլոր չի, քեզ կտան երկու զույգ նասկի, մեկը կրված, մյուսը կհակնես, ինքը շպկտում է, տարական բանը, հիգիենա, եթե մայրը չի սովորացում, որ խիստ կարևոր է պատերազմի դաշտում, հատե հիշում ես պրոֆեսոր Պրեաբրաժենսկուն, որ ասել է ինչի հետ, ասում է առանձին էս պարավա պետով էտ խառնաշփոտ է, ամեն ինչ չէ, այդ մարդկանց գլխների մեջ է, ախր դու մայր ես, չէ, դու հերիքա դուրս արես օնլայն ռեժիմից, մի քիչ ուշադրություն դարձրա երեխուդ վրա, չէ, որ երեխաները մինչև 6 տարեկան ինչ վերցնեն, ախր երեխային ոնց կարելի, եթե դու պետք է երեխային ստիպես, որ ինքը իր մայրենիքը սիրի, պիշի պրապավա։ Ես հիշում եմ իմ մոտ ոնց այդ եղավ, ես կարող եմ ձեզ պատմեմ, ես 3 տարեկան աղջիկ էի, մենք ապրում էինք Ամիրյանի սեփական տներում, մեր ծառի տակ մի պարավ կին կար, ինքը ինձ շատ հետաքրքրում էր, որտեղ սև շորերով, տարազով կույր էր նա, աչքերի հետ խնձորները չկային, գործում էր ինչ-որ բան, ես էլ հա գալի կողքը ֆրֆրում էի ու ինքը տեսնում էր, ասում էր ես է գար, գալի կողքը նստում էի, ինչ-որ բաներ էինք խոսում, ու մի օր ինքը ինձ պատմեց, ոնց իրան ընտանիքը, մորը հորից բաժանեցին իրան, քրոջը, հաղի մորը, եղբորը տարան անապատ մի կողմ, հորը մյուս կողմ, մորը բռնաբարեցին հղիությունը, դաժանությունը, քրոջը իրան բռնաբարեցին իրա մեջքին յաթագանի հետ կար, իրան փրկեցին Իզմիրսկի կուրդի տարայ Սիրիա, որտեղ բարի բժիշկը տվեց իրան նոր ոտքեր, որտեղ իրա սաղ ոտքերը արուն լվա էր,
Բայց նոր հիշողություն չտվեց, այդ մոմենտի որ նա դա պատմում էր, ես տեսա, որ դա պամից կատորուն ես յաուբից, վազեցի տատիկիս մոտ, իշտերա էր իմ սկսել, տատա, փոքր երեխան, 4 տարեկան չկայի հստակ, տատա ջան, սենց վարձիկ տատան, սենց բանա պատմում, հագնվի ասեց տատիկս, դարավցի ձեռնակաբերդ, ես ոտքերի խնդիր ունեի, ասի տատա հոգնում եմ, դե դիքա բարձրում ենք առաջի անգամ, քայլի, այդ երեխաները անապատի մեջով անցան, քայլի, որ հասկանաս, Zakripila mai zile, ale cărei mod ca angnață, ne-ți bani, ne-ți plătești, că este stare turchele patul, hani mece, în mod nu mi-e cașmarele, de sunt, paiți, ete, vor eti, pece, să vor ați dupi și de scoha mai de nic, n-a dat ce încă imi se zahket. U, e vor avea patele, azi mi-e herustat să te mă cangnați, te sa, e polne rost din zmeci, parte sa voi să zic, pet ca gânam, inciov ca rohanam, ocnem im, hai zi, vor in, e pet ca linem, e cochin, e stăvă merte boror, ne înghite că dă-n zi. E tot hot în zi, vai. Ups. Vorbim de encanda normale, mama, nu e sa normale, mama, nu e foarte zi. Vorbim de șat mezi, gahaparem de numet bari mezi. Իսկ հիմա մի քիչ sense մավիտոնա հայրենասեր լինելը։ Հա? Տենց տենդենցիա է նկատվում։ Գրեք մի բան տենց պատերազմի մի հատ լայք բան, մի հատ տենց չգինեմ այնտեղ։ Շոր թուրքական գցեք, տեսեք նա 1000 հատ լայք է հավաքում։ Այս է մեր իրողությունը։ Ինչ պետք է անել, աուդիտորան պետք է տրամադրել այն մարդկանց, ովքեր կբերեն իրենց դաշտ մարդկանց, ոչ թե հիմար սերիալներին ու չգիտեմ ինչ են, եկյա TV-ի ալիքները ինչի վրա են վատնում ժամանակը, ինչ են ցույց տալի, ինչ է սովորում ապագա սերունդը այդ հաղորդումներից ու ամեն ինչից, իշխությունը իշխության վրա խոսում են, գներեք իհարկե, ես կասեմ, բայց արդեն ժամանակն է կոչել իրանց անուններով ամեն ինչը, հերիքա, ինչ կա մենք փափկացրեցինք, բան, ես եղավ փափկացնելու հետ հետևանքը։ Իրանք շփապկացրեցին մեր վրա վերևից ներքև 12 ժամ ինչ ասես գցելով։ Չէ՞։ Ու հիմա ինչ կլինի, դա էլ Աստված գիտի։ Հիմա ոչ մի լավ չի լինի, եթե այսպես լինի։ Հիմա ասում եմ, երեք էլ պետք է ամեն ինչ անել, ռիթմի տանգո ասում եմ, պետք է ասել իրար գան, տղամարդիկ, ով ազատա գործից հետո գնան փորեն, ապա ստա մետրոների կեսը, այսքան մետրո ունենք, կեսը բաց կանգառները, կայանները, ճիշտ է, դա ոչ մի կերպ չի հանդիսանում ապաստարան, դպրոցների տակ պահեսները չեն ազատ, այն ինչքան խլամ, զիբի, անձնական բիզնեսի օգտագործումը մենք գիտենք, չէ՞, ինչա Վարդան Ղուկասյանը բարձրաձայնելը նման դեպքեր, որ այդ դպրոցի բաները, տարածքները, որ տրամադրված են ի սկզբանե եղել ապաստարան, մեջ ինչ սովետական Զահար ու Զիբիլ կա լցրածա, ոչ մեկ չի ազատել, ոչ մեկ չեն արել, բայց են կարառավիս ու ռուսը ջարել չսկսած, համալրում կրավատկեքը շարել էին, չէ՞, այո, բայց ինչի պատրաստվել էին, որ դեն զայլի ասկ պտի կոտորեն, իսկ ստեղ իրար չեն գալի, մի հատ որտեվ էլի պտի կոտորեն, հա, տենց հաստացվում։ Ես իմ 8-րդ հարկից մինչև իշեմ ուր կհասնեմ, ավարիի շենքի, որ արդեն քանի տարի առաջ երկրաշարժ ժամանակ Նիսուշի պանելը ճակած է, ոչ մի տեղ։ Այդի ես աբսուրդ կլինի, ես դաժե ինչ-որ փորձեմ մի բան անեմ, ուր 4 կոմս, Բլեյանի դպրոցի տակի ապաստանանը դե լավ էլի, 100 հոգանոց իրենց համար, իրենց հավաբնի համար, հենց ատենց։ Մենք տեսնում ենք, հա, աչքիս լույսը չեն Ուկրաինայի դեպքերը, մենք տեսնում ենք ծաղաշխարին լսելի դարձրեցին, շունիկներով, փիսիկներով, ամեն ինչ բոլորը զենք վերցրեցին ձեռքերը, նրանց օգնեցին, իհարկե, ոչ Led Zeppelin, ում գիտենք Pink Floyd, YouTube-ից բոլորը, Միկի Ռուրկը դաժանդը ելույթ ունեցավ այդ գորկը պրապոյցը, իսկ մեր մոտ ինչ խեշտիկները հաղթում ենք, չէ, հաղթելու ենք, փոխեք հաղթում ենքի վրա, հաղթեցինք, սենց էլ ես ինձ տեսնում ենց հաղթանակը, մեկ էլ բայշում մի դվեզիցում։ Ինձ մեկ-մեկ թվում է, որ ես պարս հասկանում եմ, ոնց ներքին աշխարհը խանգարվեց Կոմիտասի, շատ պարս, որովհետև ես ընդեղից եկա, ինձ թվաց, ինչ չա կատարվում, ես ոնց ուրիշ ժամանակաշրջանի մեջ ընկա, ընդեղից հետո որտեղ անընդհատ Մահիկյանքի բանը կենացագնում, անընդհատ սիտուացիա փոխում, ու ոտեղ ես հասկացա ժիզնի էտը դվիժենի էտ ցիտատի, հա, իմ աստը, մի ոպե կանգներ, մի բան գրխեց կնգներ, իստեղ ինչ է, կասկատ, յոգայից էլ յոգայի կովրիկ գիտենք մենակ, թանգարնենք, պարենք յոգայով ենք զբաղում, ահա, գնա գործով զբաղվի։
yoga. Ուրիշի դից մշակույթը ման վերցնենք, ուրիշինի վրա է մեր աչքը, միշտ այսքան տաղանդա շատ ազգնի ու իրան այդ տիպի չունենա, որտեղ աչքերը տնգեն են ուրիշի վրա, դե ինչքան կարելի է, էլի, ինչքան, բա որտուց, ախր պատանի մեր սերունդը, հա, որ արվեստով պետք է զբաղվի, ինքը չունի, կրուգազոր չունի, իրանց պետք է Իտալիա ուղարկեն ոնց որ առաջ, իրանք տեսնեն, իրանք համեմատեն, իրանք մի բան կարողանան ստեղծագործեն, ստեղծարար մարդը, որտեղ, Բանգլադեշի յարմարկան գնան, նա էլ ստեղծագործեն, էլի 10 տարի ֆարանես ասա ձեզ կհակադարձենք ասեն մենք ամեն տարի այսքան ուսանող Իտալիա ուղարկում հակադարձելով չէ բայց իրենք ու են ուղարկում որ մենք գիտենք որ ինչքան փող է պետք դրա համար ամեն ինչ դրա մասին գիտենք ու դա ծանոթություն կաշարքը փող չի ֆռում հիմա շատ ավելի մեծ փող է ֆռում որտեվ տիպը չի ֆռում այդ էլ գիտենք այդ ամեն տեղը նարկոդիսպանսերից որ բոլորը այդ կարիք ունեն օգնության ովքեր հիվանդ են այդ հիվանդ մարդիկ են մենք իրենց քարկոզում են հարուստների երեխեքը գնում են ոչ անալիզ են հարցում ոչ Okay, այն մարդիկ, որ իրոք 91 թվի Սմերդիկ են եղել պատերազմի ու տամ վարան չկար ինչ որ մի բան տենց չլեն, իրանց պետք է բուժեն, իրանց չեն ընդունում այնտեղ։ Բենզին սրսկեք, մեռեք։ Ու բավական է, ինչ աստեղ կատարվում մեր մոտ այդ հարցում։ Կյանքում հասանելի է տիպի չի եղել 5000 դրամով Telegram։ Էս ինչա կատարվում։ Էս պատերազմով վարի չտվեցին, հիմա էլ սենց այդ նորմալ է։ Ու մեկ բացի Վարդանից մեկը խոսում է այդ թեմայով։ Իհարկե ոչ, որովհետև ում ձեռնա իրանք չի խոսալու իրանց մասին։ Ինձ մեկը ես բաբշե ընդհանրապես ես կարող այստեղ ես դուրս գամից լիքը հարցեր ուզենան տան վատ արումով, ես ոչ մեկի չեմ վախենում, որովհետև կա մի բան, կա ճշմարտություն, փաստեր, որոնք ինձ մոտ են։ Ես պարզ երեսով եմ նստած այստեղ, ես կին եմ։ Ու ես հստակ հասկանում եմ, ես ինչի մասին եմ խոսում։ Ինձ շատ դժվար կլինի ապացույցներ բերել, որ ես սխալվում եմ։ Լուսյան, ես ուսանող աղջիկներ շատ ունեմ, որոնց հետ դասամիջոց օգտագործում եմ ինքնապաշտպանության մասին խոսելու համար։ Ես հուսով եմ, որ մեր այս զրույցը իրենց դեմ եմ տալու, որ իրանք անպայման տանը դիտեն։ Ես ուզում եմ, որ դուք աղջիկների հետ շատ խոսեք։ Ես բոլորի հետ եմ շատ խոսում, որովհետև ես համարում եմ, որ ամենասխալ բանը, երբ որ չկա սերունդների միջով շփում, երբ որ փնովում են երիտասարդները, որ սովետի մարդային ինքը ինչ է հասկանում, սրանք են ջահել են գլուխները սահուրես, կոպիրայթ, սխալ է։ Մեծը պետք է ունենա այդ իմաստությունը, համբերությունը, երիտասարդին գեղեցիկ ճանապարհով վերելը, պատաչագոյություն ունի, դու կարող ես նենց մատուցես, որ գրավես, կարող ես ամենագեղեցիկ բանը նենց մատուցես, որ վանես, տրան ձև կա, ու երիտասարդներն էլ մեզ երին կարան ահագին բան կտան, որտեղ մենք կջահելանանք իրենց հետ շփվելով, որովհետև մենք ավելի ջահել չենք դառնում, իրենք մեզ լիքը բաներ կցույց տան, որ մենք չգիտենք ինքներս, ինչի ոչ։ Չիչենները կյանքում չեմ մտածի, որ չիչեն կցիտեմ, սենց մի հատ ժողովրդական ասացված ունեն ասում է «Վախոյ պակալինյա պրետկա մի սլավիցա»։ Դու էլի կարող ես 100 տարի նարեկացուց խոսած, որից դու իմիջայլոց ցենը ոչ մի պատկերացում չունես, բացի, հա՞։ Ինչքան Ազնավուրն են գնաց, դալշը, բադու, դու ինքդ, ինչ արել իմ համար ես երկիրը, իսկ դու քո երկրի համար ինչ ես արել, ինչ ունես դու ամակ քո երկրի համար, շենք, այգի, մշակութային մի բան, ոչինչ, երկիրը, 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 լավ է երկիրը, դու մարդ չես։ Այսինքն ներսի թշնամի ներսից է գործում, դրսի թշնամի։ Հայ է հիմա, որ կոմպիտենցիաները միավորի, եթե հոփող կցվել չի։ Պյոտր նիմոյ ասեց, կվանտվը սկաչոք կան է, վրիմինա չուդես լի արմեն, բայց ու կամպիտենցիա միավորել, համոտ չէ, չար են ծխեք չէ, գժվեց ենք հան ասեց, դրա մասին ման չտեսա։ Լուսի, ես բոլոր դեպքերում Սասունցի Դավթի ես արտատեր պարավի ասացին եմ վերադարնում, եթե դուք մի շապատով լինեք պաշտպանության նախարար կամ վարչապետ երկրի, դուք բոլոր դեպքերում տվեցիք այդ մեսիջը, որ պետք է հայկինը գա, պատահական կին չէ եւ ինչ որ մի թիմի պատահական։ Գիտեք, ես նախկինում էլ ներկայում էլ տեսել եմ կանանց կառավարության մեջ եւ վատ եմ զգացել։ Վերջերս ես մի այսպես
film ցույց տվեցի բնապահպանական եւ այնտեղ այդ ֆիլմի մեջ մի այսպես անունը չեմ ուզում տալ, մի այսպես կառավարության անդամ էր խոսում, ես ուսանողներից առաջ քիչ էր մնում նստարանի տակ մտնեմ, որ ամաչում եմ, որ իմ կառավարության մեջ նման կին կա, կառավարության անդամ, որը ինչ-որ բան է ուզում բացատրի իր ոլորտի շուրջ, որը ինքը կառավարում է։ Ես ինչի այսպես շեղվեցի, որովհետև նախորդ իշխանությունների ժամանակ եմ տեսել կանանց, որոնց ներկայությունից կառավարության մեջ ամաչել եմ, շատ եմ ամաչել նույնիսկ, հիմա էլ կան։ Դա պատկերացում եմ։ Ես ձեր ստեղծած կերպարի մասին եմ ուզում խոսել։ Դուք նկարիչ եք, դուք արվեստագետ եք, ես տեսել եմ ձեր աշխատանքները, ես հիացած եմ ձեր աշխատանքներով, անկեղծ եմ ասում, գունային լուծումները դրանք թռիչքներ են, տիեզերական, եւ ես կուզեի, որ հիմա մեր զրույցը վերջացնենք, դուք հիմա օթում ձեր բարերով, պետք է այսպես գունազարդեք մեր հայ կնոջ կերպարը, որը պետք է տանե այս երկիրը ճիշտ ճանապարհով, մեր ընկալած ճիշտ ճանապարհով, պետք է զինի զինվորին, խնդրում եմ ասել ինչով, ինչ ուներ Իլհամի զինվորը ռազմական դաշտում եւ ինչ ուներ այն զինվորը, որին դուք նաեւ մայրություն էիք անում պատերազմի ժամանակ, ես ուզում եմ, որ ես ամբողջ կերպարը դուք ասեք։ Դուք հիմա վրցիններով խնդրում եմ Իլհամի զինվորին անդրադառնալ սկզբից Դակար ջան, պարզ։ Նա արելի քանակի նայոմնիկներ ուներ, ու իր զինվորները դա մեր զինվորները չէին, մեր երեխեքում ես տեսա, դա բիս պրեմիերն է գիրայիզ մեր, ինչ որ ես տեսա, երիտասարդների մասին խոսքը գնում, իսկ մայրերը գիտելիք եւ հոգեվոր արժեք պետք է հավորդեն իրենց տղաներին, որդիներին, երիտասարդ ծնուններին, որտեվ դա է, որ մարդու մեջ դաստիարակում այս սիլը, դուխը կա տենց բան, առանց գիտելիք չի ստացվի ոչ մի բան, դու պետք է հոգեվոր արժեք, դու կին ես, հրաների մոտ կինը չի կարող գնալ սինագոգա, բայց ոչ թե նրա համար, որովհետև իսլամի պես նա մաքուր չի լինում, ոչ, որովհետև նրա մեջ ամեն ինչ դերած, նա Աստծուց սովորելու բան, մինչև ինքը մոմերը չվառի շաբաթը, չի կարա ռեբեն սկսի, մի ռազդանիե в ней, մենք իրանք դուրս են գալի մեր մեջից եւ մեր գործերն են փորձում իրենց վրա, հա, դա է, որ պետք է կինը հավորդի իրա ամեն ասենց այն առաջի կաթիլների հետ, արդեն էստեղ պետք է կարդա երգի իրա համար, գեղեցիկ շատ ստացվեց, բայց իրականությունը դա։ Գիտեք, մենք ազգալդյան ենք ունեցել, չէ, մոնտե ենք ունեցել, ազգալդյան ենք ունեցել, կրթությամբ գրագեր, շատ գրագեր, հայրենասեր, այսինքն մենք տեսնում ենք, որ վախի հաղթահարումը եղել է գրագիտության հետ համընթաց։ Իսկ ազգալդյանի թորնուհիներին դուք տեսել եք։ Ոչ, ես ազգալդյանը ամուսնացած, զին փաշինյանականներ են այդ աղջիկները, երկուսները, բայց ամուսնացած եղել ազգալդյանը, ես չգիտեմ, ոչ էլ դվայրուներ իմ աղջիկած ընկերուհիներն էին, ես շոկ դարացի, ձեր պապը այդպեսի մարդ, ու դուք հիմա ինչ եք ինձ ասում, իսկ ինչ կանեք դուք, ասեց ինձ այդ աղջնակը, պատերազմից հետո նոր է եկել, եթե պարզվի, որ նա մեղավոր չէր, նա հասկացանքում ասում է խոսքը, ես իրան լականիչն եմ պատասխանում, ես չի պարզվի տենց ման, ես շատ կուզեի ես խալվեի, դու ճիշտ ես ներբալես, բայց ասում է ուժեղները ծնում են թույլերին, թույլեր ուժեղներին, այսինքն ժառանգական այդ տիպի կապ կա, բնությունը մեկ-մեկ հանգստանում է, գիտեք, ժառանգների վրա, իսկ ինձ թվում էր, որ ուժեղ մայրը միայն կձևավորի ազգալդյան եւ բոնդեր, ուժեղ մայրը կարող է, ինքը օրինակ ծառայելով, մայր Հայաստան, մայր Հայաստան, ու մենք ձեզ հետ երկուսս էլ մայր ենք, մենք գիտենք մենք ինչի մասին ենք խոսում, ես չեմ պարտադրում իմ երեխային հայրենիք սիրեմ, ես գիտեմ, որ նա սիրում է։ Լույսյա, վերջացնենք մեր զրույցը։
Ինչու՞ Խնդրենք մեր ազգականներին սթափվեն, հասկանան, որ ոչ միայն ենթարկում են դեպի անդունդ իրենց ապագաներին, իրենց երեխաներին, եթե իրենք սիրում են, իրենք պետք է մի մեն սկսեն անել, նի խլեբըմ եդինըմ, կաբաներ, որ ավելի բարձրական ստեղ հացի մի կտորը, պետք է սթափվել, պետք է սիրես դու կոկաղակը, պետք է ամենի ցիգարետը, որ ծխում են դուրս ու կտացնում են ասվալտի վրա, մի հատ կին մոտիկանը ականջեցվեցին ասել վերցեր ասար, ու չէ վախեն այդքան բան անի, որտև նա կամա չի ու կվերցնի, որտեզ ես դրա մասին ասար կերարել եմ մի շարք անգամ. Այո, ճիշտ ասած ինձ արդեն սկսում է շատ ավելի նսեմացնել, երբ որ ռուսներն են հավաքվում, այդ բաբշը մի հատ Երևան քաղաքում մաքրություն են անում, այն էլ երկու ռուսները, այն դեպքում որ մեկը այնտեղ իրանց ուղերձից ասում է՝ «Не требуйте от нас быть больше армянами, чем вы», այո, հենց հիմա մեր քաղաքում այն больше армяне, այն դա դակազուտ մոնումենտի, շատ դերերում, որ դա քաղաքի պարկ Պաբեդի հողերը ձեր գլխին ամոթ չարեցիք, ուսախ ռուս էին, ֆոտոները տեսեք, ես այդ խմբում կամ ռուսները Հայաստանում, ասենք գետինն ես մտնում նայում ես, կարող ես բան ասես իրան։ Վերջերս մի VIP թաղամասի տիկին ինձ ասում է, անհարմար եմ զգում, նկարել էր իրենց աղբի դուլերի չորս կողմին չէ կատարվում, ասում եմ, երկու օր հետո տեսա, մաքրել են ռուսները, որոնք տեղավորվել են այդ թաղամասում, այսինքն մենք իրոք չենք սիրում մեր երկիրը։ Մենք չենք սիրում, չէ, մենք չենք սիրում, որովհետև սիրը դա պետք է ատես քո երկիրը, որ ես օրը քեզ հասկանում ես, որովհետև ասում եմ, մարդկներից ամեն ինչ է սկսվում, այդ կտացրած բիչոկներից, թղթերից։ Ես տուն գալիս եմ մի տոպրակ պայուսակից, ես տոպրակ։ Աղբ հանում եմ, նետում եմ, կյանքում չես տեսնի ես փողոցում։ Մոխրամանի մեջ մեքենայի մեջ հանգցնես սիգարետը, աղբեր ջան, սա հենց դրա համար է, գիտես, բա որտե՞ղ կտցնեմ պատուհանից, բայց խոզ չեմ, ամեն մեկը իր հետ հարցը որտա՞, կարող է մի բան իրար գա արդեն, պատրաստվածությունը չի նայես, ես մի լավ չի։ Լուսյա, իսկ հիմնական մեսիջը պետք է լինի ապրել, թե մեռնել։ Ես վերջերս շատ եմ տեսնում, մեկ էլ ասենք մեկը Վազգեն Ա-ի ինչ-որ խոսք է բերում, ուրեմն հայ լինելը պատիվ է, ապրելը պայքար է, մեռնելը հաղթանակ։ Ես վստահ եմ, որ այդ մարդը նման բան չի ասել, կամ եթե ասել է, ապա կոնտեքստը մի ուրիշ ձև, որ հայ մեռնելն է հաղթանակ, որ Ռուսաստանում չլուծվես, Համբուրգում չդառնաս կիսահայ, ինչ-որ մի երևույթ, քարշեկող եւ այլ, հա, ես այդպես եմ հասկացել։ Բայց հիմա իրենք կարող են դպրոցի դահլիճի ճակատին կախել, այսպես հայ լինելը պատիվ է, ապրելը բան պայքար, մեռնելը հաղթանակ, եւ այնտեղ մեր երեխաներն են մեծանում։ Մեր երեխաները տգետության մեջ են մտածում, մենք ենք մեր սարերեկին ուն հիշում եք, անելով այդ ֆրազակը, որ ասում է, որովհետեւ տգետ ես։ Այս նիշիտա դուխը ամեն տեղ է, չանգյալ պատարակաղի քաղաքա դարել, հասկանում եք, 5 մետր 1 սննդի օբյեկտը, 5 մետր 1 սնունդ, տրապկա, սնունդ, տրապկա, հասկացանք, բա հետո փոսի թատրոնը քանդեցիք, սարկեցիք մոթել, որը խնդրում եմ չխառնել օտելի հետ, ուր են գնում, ուր են մեզ տանում, հասել ենք, ի՞նչ եք ժողովուրդ ջան, երևի ուր են մեզ տանում, մենք մեզ չտանենք, ուրիշները մեզ չեն տանի, իզիմա պանակվոն եկածից է լեկշի չեմ բարձանաս, հա, ընտրել ենք էլի ամենա, բայց մենք ունեցել ենք Իվան Այվազովսկի, որը որտեղից Ֆիոդոսիայում այդքան հայ, որ իր ամբողջ վիլան նվիրատվեց հողերը Բայազետից եկած հայերի, որոնք արուն լվա շատ ծանր վիճակում են, դեպքից հետո երբ որ ռուսական բանակում բարելու տուր ես կռուսկեվայնի ահագին կամավորական հայեր կպան ռուսներին, որ օգնեն հաղթեն այդ պատերազմը, թուրքերը սկսեցին վրեժ լուծել խաղաղ բնակչությունից ու դրանք սկսեցին շարվել դեպի Ղրիմ, ու Այվազովսկին իրանց տրամադրեց իր ամբողջ Ֆիոդոսիայի իր պատկանող տարածքները, որ մի մեր հայ ալիգարխը տենց բան արեց, այսքան անօթևան մարդ մնաց, չունեն, քորացա ես։ Մենք այդպիսի մարդիկ ենք ունեցել, մեծ հայեր, բայց մենք էլի կարող ենք 100 տարի Այվազովսկի ասենք, բա հետո, նյուժելի, ոչ մեկին դա օրինակ չծառայեց, որ հայ ինքը ռուս ծովանակարիչը հայերը ծով չունեն, բայց ինքը հանրահայտ հայ
Nakaricha vor thogela, shat lur message vor. Romi papa Grigori 19 haravrets emot asets, kha et nakari amar phog asets, voch yes esis, khsme milosti. Men giden ket patmutsune, ba aites martik en unensel. Եկեք սրան ու վերջացնենք մեր զրույցը, շատ շնորհակալ եմ, շատ ջերմ զրույց է, շատ մտահոգ, իսկական հայուհու զրույց, և ես պատկերացնում եմ ձեր հոգատարությունը ռազմիդաշտում, ձեր նվիրվածությունը ամեն մի երիտասարդի, նրա կյանքի, նրա առողջությանը. Միշտ ասել եմ, որ ասեմ, այդ բոլորը իմ երեխաներին, լավ, չնայած իմ աղջիկը, շնորհակալ եմ, ես էլ ձեզանից. Stai să-ți spun, hai, mi-a